Եթե պարզ օրենքի մակարդակով կա, բայց լավ կլինի, որ հանձնաժողովն էլ սկսի արդեն իր մասով իմպլեմենտացնել այս սկզբունքները։ Ու նաև քրիտիկական ենթակառուցվածքները, ովքեր որ հանրային ծառայություն են տալի, դա էլ մի այլ շերտ է։ Այլի կրկին պարոն Մեսրոպյանի կարգավորման տակ գտնվող ընկերություններին է վերաբերվում, միանշանակ թե օրենքի քննարկման, թե հանրային քննարկումների, թե բոլոր փուլերում ներգրաված են եղել, մենք լրացուցիչ իրanցից բնականաբար աշխատանքներ պետք է տանենք, շնորհակալություն նաև դա լրացուցիչ լուսաբանելու եւ նշելու համար։ Պարոն Մեսրոպյան, դուք էլ մասնակցեք այս process-ներին, խնդրում։ Մասնակցում ենք, պարոն Գրիգորյան։ Շատ լավ։ Լավ, ավարտեցինք, դե սկսենք, ես առաջարկում եմ հաստատել, ընդունել որոշումը, հաստատել, ովքեր են դեմ չկա, որոշումն ընդունվեց, ակնկալում եմ, որ այդ թվում արդարադատության նախարարության հետ ամենօրյա մոնիտորինգի տակ պիտի պահենք ընթացքը։ Շատ շնորհակալություն։ Հաջորդ հարցը, հարց համար 26, համեցեք պարոն Պապյան։ Շնորհակալություն, հարգելի պարոն Գրիգորյան, հարգելի գործընկերներ, Հայաստանի Հանրապետությունը Եվրոպական հանձնաժողովի կողմից պաշտոնապես թույլտվություն է ստացել Եվրոպական միության երկրներ հայկական արտադրության սառեցված ձուկ եւ վերամշակված ձուկ, ինչպես նաեւ ձկնամթերք արտահանելու վերաբերյալ, հնարավորության վերաբերյալ։ Եվ 2025 թվականներ եւ 2026 թվականին ըստ էության Եվրոպական սննդի անվտանգության այդ համակարգը ներկայացնող մարմինը Հայաստանի Հանրապետությանը փոխանցեց, թե ինչպիսի ընթացակարգեր է եւ ինչպիսի պահանջներ են պետք, եւ այս ընթացքում բավականին աշխատանք է արվել եւ փաստորեն այսօր մենք ավարտում ենք այդ աշխատանքը ըստ էության։ Առաջին փուլում պարզեցինք, որպեսզի հնարավոր լինի արտահանման գործընթացը անխոչնդոտ կազմակերպել, նախ անհրաժեշտ էր սննդամթերքի անվտանգության եւ սննդամթերքի անվտանգության պետական վերահսկողության մասին օրենքներում սահմանվեր համապատասխան լիազորող նորմեր կառավարության կողմից համապատասխան ընթացակարգերի եւ պահանջների հաստատման նպատակով։ Օրենքները ազգային ժողովի կողմից ընդունվել են եւ արդեն ուժի մեջ են մտել, որից հետո էլ անմիջապես անցել ենք կառավարության համապատասխան որոշումների ընդունմանը եւ որոշումներից մեկը սա է, որի մասին մենք հիմա ներկայացնում ենք, մասնավորապես Հայաստանի Հանրապետությունից Եվրոպական միության երկրներ ձկան կամ ձկնամթերքի արտահանման նպատակով առևտրի վերահսկման եւ փորձագիտական համակարգում տնտեսվարող սուբյեկտի գրանցումը դադարեցնելու եւ առողջության սերտիֆիկատ տալու կարգի մասին եւ մեկ այլ որոշում էլ դա էլի ԵՄ առևտրի վերահսկման եւ փորձագիտական համակարգում գրանցման համար ձկնաբուծական տնտեսություններին կամ ձկնամթերքի արտադրական կազմակերպություններին կամ ձկան կամ ձկնամթերքի պահպանում իրականացնող կազմակերպություններին ներկայացնող պահանջների մասին։ Նախ նշեմ, որ այս նախագծի ընդունումը ռազմավարական կարևոր քայլ է դեպի եվրոպական շուկա հայկական արտադրանքի արտահանման նոր հնարավորությունների ստեղծման ճանապարհին եւ պայմանավորված է արտահանման գործընթացի համար անհրաժեշտ իրավական հիմքերի ապահովմամբ։ Եվրոպական միության երկրներ արտահանելու համար պարտադիր պայման է հանդիսանում ձկնաբուծական տնտեսությունների կամ ձկնամթերքի արտադրական կազմակերպությունների կամ ձկնամթերքի պահպանում իրականացնող կազմակերպությունների Եվրոպական միության առևտրի վերահսկման եւ փորձագիտական համակարգում գրանցված լինելը, ինչպես նաեւ ԵՄ տեխնիկական կանոնակարգերին ու չափանիշներին համապատասխանությունը։ Համաձայն Եվրոպական միության օրենսդրության այդ համակարգում կազմակերպությունների գրանցումը պետք է իրականացվի տվյալ երկրի լիազոր մարմնի կողմից։ Մեր դեպքում որպես լիազոր մարմին սահմանել ենք սննդամթերքի անվտանգության տեսչական մարմինը։ Նախագծով սահմանվում է գրանցման բավականին պարզ, թափանցիկ եւ իհարկե միջազգային պահանջներին համապատասխան ընթացակարգ։ Այսինքն մենք վերցել ենք այն ընթացակարգ, ինչը ԵՄ-ում կա եւ ամբողջապես տեղակայել ենք հայկական իրականության մեջ եւ ուզում եմ նաեւ ուրախությամբ նշել, որ ներկայումս ԵՄ երկրներ արտահանելու նպատակով արդեն իսկ փաստացի 5 ընկերություն ցուցաբերել է հետաքրքրություն եւ սպասում է մեր որոշմանը։ Այսինքն այն ստանդարտները, որոնք որ բարձր դրված են, որոնք համապատասխանում են Եվրոպական միության պահանջներին, այս պայն արդեն 5 երկիր այդ ամեն ինչը 5 կազմակերպություն դրել է, խոսքը վերաբերում է այնտեղ ուրեմն ՀԱՍՊ համակարգի եւ մնացած այլ հարցերին, եւ նույն կերերին, օրինակ կերերը ամբողջությամբ Եվրոպական միության երկրներից են ներմուծում այդ բոլոր այդ բարձր պահանջներին
համապատասխանում են եւ այլն, եւ հատավաբար այս որոշումների ընդունմամբ հնարավորություն կտրվի վերոնշյալ ընկերություններին արդեն սկսել ձուկ եւ ձգտամթերք արտահանել ԵՄ երկրներ, նվազեցնելով իհարկե կախվածությունը մեկ արտահանման շուկայից, դիվերսիֆիկացնելով մեր արտահանումը ԵՄ ստանդարտների ներդրումը իհարկե նաեւ կխթանի տեղական արտադրության արդիականացումը եւ ուրեմն կբարձրացնի սննդամթերքի անվտանգությունը ընդհանուր մակարդակում, եթե կարիք կլինի, ես իհարկե նաև կներկայացնեմ, թե ինչ պետք է ուրեմն անենք, ես իհարկե նախորդ հարցի հետ որոշակիորեն կապ ունի, ես նախորդ հարցի հետ կապված նշեմ, որ այս պահին մեր մոտ համակարգը այսպես է, այս փաստաթղթերը էլեկտրոնային եղանակով գնալու են ՍԱՏՄ բիզնեսից, որից հետո ընթացակարգեր կա 3 օրվա ընթացքում, հետո 15 օրվա ընթացքում ՍԱՏՄ-ն ստուգումներ համապատասխան կիրականացնի, որից հետո այդ փաստաթղթերը, երբ որ արդեն կուղարկվի եվրոպական համակարգ, այնտեղից մեր տնտեսվարողը ստանալու է կոդ։ Ոչ մի բան, մի հատ կոդ է էլեկտրոնային ստանալու, որի մեջ այդ ամբողջ պատմությունը կա եւ այդ կոդը բավարար է լինելու այնքան ժամանակ, քանի դեռ որոշակի ստուգումների արդյունքում կամ որոշ խնդիրների ի հայտ, այսինքն քանի դեռ ինքը չի զրկվել այդ կոդից, ինքը այդ կոդով մենակ այդ կոդով, որը մուտք է անելու այդ համակարգ եւ ցանկացած երկրում Եվրոպական միության եւ Երևանից այդ կոդը մուտք են անելու, տեսնելու են այդ կազմակերպության բոլոր տվյալները եւ ինքը կարողանալու է արտահանում իրականացնել, այս արդեն իրական թվայնացումն է եւ իհարկե մենք էլ փորձենք այս առաջի մասում էլ նույն տրամաբանությամբ, երբ որ այդ տվյալները կարողանանք արդեն հավաքագրենք, ինչ որ տարբեր տեսակի թղթեր է այստեղ պահանջվում, արդեն նույն տրամաբանությամբ ընդամենը մեկ էլեկտրոնային դիմում ենթադրում ենք օգտագործի եւ ամբողջը կիրականացվի։ Թերևս սա է մյուս որոշումը, որը արդեն էլի կոնկրետ սրան չի վերաբերվում, բայց մեր ցանկում կար, արդեն վերաբերվում է նորից էլի մնացած, այսինքն պահանջների, թե ինչ պահանջներին պետք է ներկայացնի, պահանջ ասելով նկատի ունենք ջրին ներկայացվող պահանջին, կերին ներկայացվող պահանջին, պահպանման պայմաններին ներկայացվող պահանջներ, աշխատակիցներ, ընդհանուր մինչև աշխատակիցների արտահագուստ, հիգիենա, բոլոր ներկայացվող ուրեմն պահանջներին է վերաբերվում, թերևս այսքան է, թե այլ հարցեր լինի կներկայացնեմ։ Պարոն Պապյան, շատ լավ է, տեսեք, բայց հիմա շարունակելով թվայինացման տեսանկյունից այս թեման, չէ՞, հիմա մենք փաստաթղթային շրջանառության այդ թվում ԵՄ-ի հետ խնդիրը լուծեցինք, ենթադրենք ու ստացանք կոդ, բայց ապրանքի հետագծելիության խնդիրը մենք չենք լուծել, դրա համար մեր բեռնափոխադրողները չեն ուզում գործ ունենալ այդ տիպի եւ ես հասկանում եմ ինչն է խնդրեմը։ Իրենք չեն ուզում, որովհետեւ այդ կոդը նաեւ ենթադրում է, որ այդ ապրանքը պիտի կապարակնքվի այդ կոդով եւ այդ կապարակնքով անցնի ԵՄ սահման, որը մենք ոչ մի կերպ չենք կանում։ Մենք կապարակնիկների հարցը այդպես էլ չլուծեցինք։ Եթե շարունակենք չլուծել, ես կարծում եմ, որ անկախ մեր բոլորիս եւ ձեր մասնավորապես ջանքերից մենք խնդիրը չենք լուծելու։ Մենք խնդիրը չենք լուծելու, որովհետեւ ես երբ որ լսում եմ հանրային քննարկումները եւ մեր բեռնափոխադրողների մարշրուտի փոփոխության ռիսկը, որ իրանք ներկայացնում են, այսինքն սովոր էին մի ուղու, հիմա մենք իրանց ասում ենք հարգելի գործընկերներ, այս ուղիով ինչի չեք գնում, ու երբ որ իրանք բացատրում են կամ ռեակցիա են տալիս, հասկանալի է դառնում, որ հիմնական խնդրեմը մեր ապրանքների հետագծելիությունն է, որովհետև այդ կոդի տակ մաքսավորը եթե չի տեսնում կապարակնիկ էլեկտրոնային, ինքը միանգամից իրավունք ունի ենթադրել, որ այնտեղ ոչ թե ձուկ է, այլ օրինակ հավ։ Ինչը որ նշանակում է, որ իրան հավելյալ զննության գործառույթ պիտի իրականացնի։ Իսկ այդ պարագայում բնականաբար եւ բիզնեսի եւ բեռնափոխադրողների համար անորոշության սպեկտրը այնքան է մեծանում, իսկ այդ անորոշությունը դա ծախս է, որովհետեւ 1 ժամ ավել սահմանին կանգնելը 2 ժամ ավել եվրոպական երկրում երթևեկել է, այդ ամեն ինչ ծախսեր է, որոնք այլևս գնագոյացման մեջ անհետաքրքիր են դարձնում մեր ապրանքը։ Ես կարծում եմ պիտի շատ արագ ու զուգահեռ շատ արագ այդ խնդիրը լուծել, որովհետև ձեր ասած կոդը ունի հաջորդ ցիկլը, որ այդ կոդը պիտի անցնի սահմանը, ոչ թե փաստաթղթով, այլ նաև փաստացի։
Շնորհակալ եմ պարոն Գրիգորյան, իհարկե այդ հարցը ընդհանրում եմ բեք գործընկերները, տկեն գործընկերների կօգնեն, որպեսզի դա առաջ գնա։ Դա արտահանում այն ֆիսկալ խնդիր չունի մեծ Բայց հաշվով։ ես դրան կգայի, ինքը տեսավ, ինքը իր խնդիրը լուծեց։ Ես կարծում եմ սա նախ եւ առաջ էկոնոմիկայի նախարարության խնդիրն է, ինչու, որովհետեւ արտաքին առևտրի պարագայում այս գործիքները չունենալ նշանակում է արտաքին առևտրի պոտենցիալը երբեք չբացահայտել, որովհետեւ աշխարհը զարգացած աշխարհը սովորա դրան, այդ մեխանիզմներին, եւ մեր մոտարկումները տեղի չի ունենում, եթե մենք թվայնացված գործիքներով մոտ չգանք, որովհետեւ մեր որոշումները թղթի վրա, մեր իրավական ակտերի մոտարկումը ամենահեշտ բանն է։ Հիմա որ AI-ին խնդրենք 5 րոպեում կանի, նույնիսկ մեր անունից, բայց ինքը չի աշխատում իմպլեմենտացման փուլում, որովհետեւ ինքը թվային ենթակառուցվածք է պահանջում, որը մենք չենք ստեղծում, պիտի արագ ստեղծենք։ Եվ ստեղ մենք էկոնոմիկայի նախարարություն որպես մենք ամենաշահագրգռվածը պիտի լինենք, որովհետև արտահանումից հետո ՊԵԿ-ը մեծ հաշվով էլ ֆիսկալ հետաքրքրություն չունի։ Շնորհակալ եմ, ես ուզում եի այլ բան նշեի, որ այստեղ մեկ այլ հետագծելիության կտոր կա, որը փաստացի նաև ապահովված է եւ օրինակ իմ նշած 5 ընկերություններում դա ներդրված է, մենք նաև ունենք ընդհանցակարգ առհասարակ բոլոր ընկերությունները, որոնք որ հատկապես կենթանական ծագման մթերքներ են արտադրում, իրենք պետք է այդ որակի վերահսկողության, այդ հետագծելիության ողջ համակարգը ունենան եւ ինչա դա իրենից ենթադրում եւ բազմաթիվ ընկերություններ, որ այսօր Հայաստանում ներդրել են, ըստ էության փաստացի եթե դա ներդրված չլինի, չեն էլ կարողանա արտահանել այդ հասիբ համակարգն է, մյուսն է եւ այլն, դա իրանից ենթադրում է ձկան եւ սննդամթերքի բաղադրիչ նյութերի հետագծելիություն ամբողջ, այսինքն ինքը եթե դու այդ ներդնում ես, այդ նշանակում է թվային եղանակով Եվրոպայում կարան տենան, այդ կերը որտեղ ես առել, ոնց է եկել, երբ է եկել, երբ ես տվել, դրա արդյունքում բաները, մենակ դա չէ, արտադրության ինչ սարքերով է դա արտադրվել, այդ պայմանները այնտեղ պահպանված են թե չէ, եւ այս առումով այս մի մասը, այսինքն Հայաստանի ներսում այդ մնացած մասը դա կա։ Մյուս մասի հետ ամբողջությամբ համաձայն եմ, որովհետև ինքը ինչ որ միտեղ կարա կտրվի, եթե եկավ այդ ապրանքները, գնաց համակարգը վերահսկեց, տեսավ, սառեցրեց, նայում է օրինակ 60 աստիճանում սառեցված է, դրվեց բեռնատարի մեջ ու սկսում է արտահանվել, այո, պետքա նաև այդ կետում, երբ որ այդ բեռնատարն է, ինքը պետքա ենթադրում եմ էլեկտրոնային կենսագրությունը պիտի շարունակվի, պարոն Պապա, որովհետև եթե խզվում է թվային կենսագրությունը շարժի, դա նշանակում է ուր որ գնում է մաքսային վարչարություն պիտի լինի, որովհետև մաքսայինի համար այդ սահմանի վրա սա ոչ մի ինֆորմացիա ինքը բեռի մասին չունի, ինչը նշանակում է ինքը պիտի սքան անի, ինքը պիտի ֆիզիկապես զննի եւ այլը։ Իսկ սննդամթերքի դեպքում առավել եւս շուտ փչացողի դեպքում դա կատաստրոֆա է, այլ կերպ ասած, որովհետեւ ինքը ուղղակի պիտի դա չանել, որովհետեւ ինքը չի դիմանում այդ տեմպերին։ Հիմա նաև ձեր հանձնարարությամբ ենք Ես հետևում եմ ինչ է հիմա կատարվում, այդ թվում Միրգ Բանջարեղեն Ծաղիկ, ես զգում եմ, որ մերոնք կան ընկերություններ, որոնք բավականին բարձր որակ են ապահովում, այդ թվում եվրոպական, ու պարզվում է խնդիրը միայն որակը չի, խնդիրը հետագծելիությունն է, որ իրան շարժն է դանդաղում, լավ որակի ապրանքի շարժը, որ դանդաղում է, ինքը ունենում է երկու պրոբլեմ, նախ փչանում է, երկրորդը ժամանակն է ծախսում, իր ժամանակը ծախսելը արդեն ուղղակի ծախսա ու մեր գինը մրցունակ չի։ Նաև ձեր հանձնարարությամբ մենք ճանապարհային քարտեզ ենք գործողությունների մշակել, որը ըստ էության ինտեգրելու ենք ՊԵԿ-ի համակարգի հետ, իմարկի հետ կապված, եւ մենք եւս այդ մասով ամբողջությամբ ներգրաված ենք լինելու աշխատանքներին ու վերցնում ենք նաև մեր վրա պատասխանատվությունը այդ մասով աշխատանքի իրականացնելու գործընկերների հետ, այսինքն այդ մեխանիզմն ենք պատկերացնում եւ պարոն Հակոբյանը եւս տեղեկացված է։ Շատ կարևոր քննարկում է կարծում եմ երկու տեսակի հետագծելիություն կա ֆիզիկական շարժի եւ այդ փաստաթղթերի հիմա այդ երկրորդ կտորը այս պահին շատ ակտիվ բանակցում ենք Եվրամիության հետ նշեմ որ կա
Հա, Եվրամիությունում կա տրանզիտի համակարգ, թվային համակարգ։ Հիմա մենք պետք է համաձայնագրով միանանք դրան, այսինքն այս պայն առաջի հայտը նա է, որ դիտորդի կարգավիճակ ստանանք, հաջորդ քայլով փորձենք միանալ դրան։ Դա հնարավորություն կտա, որ Հայաստանի Հանրապետությունից արտահանվող ապրանքի փաստաթղթերը թվային տեսքով միանգամից արտացոլվեն այդ համակարգում ու Եվրամիության ներմուծողը եւ այնտեղի մաքսային մարմինները արդեն տիրապետեն, թե ինչ է Հայաստանից գալի Եվրամիություն։ Այսինքն այս առաջին քայլը արդեն շատ ակտիվ արվում է։ Դրա հետևից ֆիզիկական շարժի հետագծելիության հարցը պետք է առանձին քննարկենք, հասկանանք ոնց պիտի լուծվի Եվրամիության դեպքում։ Պարոն Հակոբյան, ես հասկանում եմ, ես գիտեմ, որ դա բարդ խնդիր է, որովհետև այդ հետագծելիությունը տրանզիտ երկրներում բավականին բարդ է կազմակերպել, որովհետև տենց հիմա տրանզիտ երկրները այդ հետագծելիության շահառու չեն կամ չեն գտնում իրան շահառու լինելու իմաստը, բայց ամեն դեպքում մենք պիտի լուծենք, որովհետև եթե ապրանքի հետագծելիության խնդիրը չլուծենք, մենք շատ բարդ է լինելու մեզ մրցակցելը զարգացած շուկաներում, շատ բարդ։ Բայց այլընտրանք չկա, որովհետև ստացվում է, որ մեր արտադրողը իր որակը ապահովում է, այսինքն ինքը ներդրում է ծախսարը որակը ապահովում, բայց թվային ենթակառուցվածքի բացակայության պատճառով ինքը չի կարողանում արտահանում անի։ Եվ մենք մի օր, որ մեզ համար գնահատենք, տեսնենք, եթե թվային ենթակառուցվածքը հետագծելիության լիարժեք աշխատեր մեր ապրանքների, որ կազմն է արտահանելի, կարող է պարզվել, որ մի զգալի մասը մեր արտադրության արտահանելի է եւ ինքնարժեքով էլ շատ հարմար գին ունի եվրոպական շուկայի համար։ Ես խնդրում եմ այս հարցը ուշադրության կենտրոնում պահել միշտ, որովհետեւ ես ինչքան որ հասկանում եմ այսօրվա այս գաբարիտի եւ շարժի փոփոխությունների խնդիրը, ամենամեծ խնդիրը այնուամենայնիվ թվային ենթակառուցվածքների գոյությունն է, ոչ թե ապրանքի որակ եւ գին։ Տեմպը եւ թվային ենթակառուցվածքը։ Այսինքն այլ կերպ ասած, ես կարծում եմ այսօրվանից պիտի զուգահեռ մի հատ բեկի հետ սկսեք քննարկումները ինչ անենք այդ կապարակնիկների հետ մեքենաների, որ մեր բեռնատարներն էլ ակտիվանան ու սկսեն աշխատել։ Կցանկանայի ուղղակի նաև տեղեկացնել, որ ԵՄ-ն մի գործիք էլ ունի, որը որ կարանք գործարկենք, եթե չեմ սխալվում, նույնիսկ արդեն աշտարակներ եղել է, դա EU4 Digital-ն է, այսինքն ԵՄ հանձնաժողովը հենց մի գործիք ունի նման խնդիրների համար պիլոտային ու նաև միջոցներ տրամադրելու։ Սրանից հետո մենք միանգամից էկոնոմիկայի նախարարության հետ կաշխատենք, որ նաև դա ակստեղացնենք։ Մենք զուգահեռ ինչ-որ հարթակում ԵՄ-ի հետ այս հարցը քննարկում ենք եւ կշարունակենք քննարկել, բայց ինքը տակից պիտի լուծումներն էլ գա։ Իսկ որպեսզի այդ լուծումները հնարավոր լինի տրանսֆորմացնել դեպի ԵՄ, մենք այդ լոկալ լուծումը պիտի ունենանք, բայց մենք լոկալն էլ չունենք։ Շատ լավ։ Հիմա մեր տնտեսավարողները ՍԱՏՄ-ին պիտի դիմեն, պարոն Պետրոսյանը ստեղ է, չէ՞, պարոն Պետրոսյան, դե ասեք, որ համեցեք, դիմեք, մենք ամեն ինչ կկազմակերպենք, լիարժեք ու ոչ մի խնդիր չի լինի։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան։ Ընթացակարգը մենք կհրապարակենք պաշտոնական կայքեջում, հարցաշար այդ փաստաթղթերը, որոնք որ պետքա տնտեսվարողները ներկայացնեն, բաղկացած է 18 հարցից, իրանք իրանցից որևէ տենց գլոբալ խնդիր չեն առաջացնում, երևի գրեթե բոլոր տնտեսվարողները Հայաստանի Հանրապետության տարածքում այդ ցանկի փաստաթղթերը ունեն։ Իրանք կներկայացնեն, որից հետո 5 աշխատանքային օրվա ընթացքում հրաման կլինի իրականացվի ստուգում տվյալ դիմում ներկայացված տնտեսվարողի մոտ, որից հետո կգրանցենք հարթակում, պատասխան բառը փոխարինեք մոնիտորինգ բառով, էլի, որովհետև ես հասկանում եմ տնտեսավարողներին, իրանք կմտածեն, որ սա մի հատ ինչ-որ հերթական տեսչական գործառույթ է, այլ ոչ թե արտահանման շուկա։ Չէ, մոնիտորինգը, սենց ասած, զուտ լինելու է այն շրջանակում, որպեսզի տվյալ կազմակերպությունը հայտնվի թրեսիս համակարգում։ Դրանից հետո տրամադրելու ենք իրանց այդ կոդը, որը որ պարոն Պապոյանը նշեց, իրանք բացելու են իրենց էջը եւ յուրաքանչյուր արտահանման ժամանակ արդեն դիմելու են առողջության սերտիֆիկատի յուրաքանչյուր խմբականակի համար, այսինքն ինքը ընդհանուր process-ը կտևի երևի մի 10-ից 15 օր։ Մի քիչ երկար է, փորձենք կարճացնենք, սա
կենթանի ձկի Սա մասին խոսքը չէ։ սառեցրած ձուկ, Սառեցրած։ վերամշակված ձուկ եւ ձկնամթերք։ Իսկ կենթանի ձուկ այդ թվում թե Սառեցվածն է գնում, որովհետեւ ըստ էության դա համարվում է, այսպես ասած, ձուկ եւ իրանց նկատի ունեմ այդ ձուկ ասելով իրանք նկատի ունեն սառեցրածը, որովհետեւ նաեւ սառեցված վիճակում բազմաթիվ հիվանդությունների ոչ միայն վերանում են, այլ նաեւ բազմաթիվ հիվանդություններ լինելու հնարավորությունը ըստ էության չեզոքացվում է։ Հասկանալի է, պարոն Պապայան, բայց բացի կայքում ՍԱՏՄ-ի խնդրում եմ ձեր հարթակներում էլ դրեք, էլի, Անպայման ես այդ ինֆորմացիան հասանելի լինի։ Ես առանձին բաներ կայեմ, փոքր հոլովակներ Համեցեք, պարոն Պետրոսյան, բան եք ասում։ Հա, պարոն Գրիգորյան, ուզում եմ ասեի, որ թրեսիսում գրանցվելու վերաբերյալ ձկնաբուծական տնտեսությունները, ձկնամթերք արտադրողները եւ պահպանողները 3 փուլերում էլ իրանք պետքա գրանցված լինեն թրեսիս համակարգում, այսինքն բոլորին է վերաբերում։ Հետագծելիության համակարգն է, չէ՞։ Եվրոպական։ Իրանք պիտի արդեն ունենան, որ կարողանան դիմեն սրա մասին, սրան եւ ըստ էության մենք բազմաթիվ կազմակերպություններ ունենք, որոնք որ ունեն այդ համակարգներ դրած եւ կարծեմ 27 թվականն է վերջնաժամկետը այդ կազմակերպությունների համար այդ համակարգը ներդնելու, որը նորմալ նկատի ունեմ ինքը այո ընդհանրում է եւ գիտելիք եւ որոշակի ֆինանսական ծախսեր, բայց առանց դրա հնարավոր չէ։ Շատ լավ, պայմանավորվեցինք, խնդրեմ հարգելի գործընկերներ, հարցեր, առաջարկություններ, դիտարկումներ կան։ Չկան, առաջարկում եմ ընդունել այս կարևոր որոշումը, ովքեր են դեմ չկա, որոշումն ընդունվեց, մեր օրակարգը սպառվեց, նիստը ավարտվեց, հարգելի գործընկերներ։